Հալելույա։ Փառք մեր Աստծուն։ Ամեն։ Մեր այսօրվա գիրակները եկեղեցական ծառայությունը թեկուզ on-line տարբերակով բացենք աղոթքով, կանք Տիրոջ առաջ եւ շարունակենք մեր ծառայությունը։ Հալելույա, Հայր ջան։ Մենք գալիս ենք առաջ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Հայր ջան, մենք շնորհակալություն ենք հայտնում այս հրաշալի օրվա համար Հիսուս։ Մենք շնորհակալություն ենք հայտնում Հիսուս ջան, որ մենք հավաքվել ենք ու փառաբանենք քեզ Հիսուս ջան, որ մենք հավաքվել ենք ու երկրպագենք քեզ Հիսուս ջան, լսենք քո խոսքը Հիսուս ջան, on-line տարբերակով, կապ չունի մեր տներում, մեր տեղերում նստած մենք փառաբանում ենք քեզ Հիսուս ջան, մենք աղոթում ենք եւ ձայն ենք բարձրացնում քեզ Հիսուս ջան, որպեսզի դու լսես մեզ իմ Տեր, եւ քո խոսքը Հիսուս ջան, թեկուզ էկրանի այն կողմից բայց փոխանցվի մեզ իմ Տեր։ Շնորհակալություն եմ հայտնում քեզ Հիսուս ջան, ամեն ինչի համար ինչ որ մենք ունենք, օրհնում եմ ամեն մեկի իրենց տներում, իրենց ընտանիքները, իրենց Հիսուս ջան, ամեն մեկին ով կա իրենց տունը։ Հալելույա, ամեն։
տեղս Տեր իմ Աստված մեզ հետ, հալելույա։ Որ դու Տեր իմ Աստված քո մեծ սիրով այսօր Տեր ներկայիս մեր կյանքերում, հալելույա։ Որ դու օգնում ես մեզ դուրս գալու ամեն տեսակի իրավիճակներից Տեր իմ Աստված։ Դու ես ուղիները հարթում, Տեր, դու ես բացում այն փակ դռները, որոնք այսօր կան, Տեր ջան։ Մենք պաշտում ենք քեզ, երկրպագում ենք քեզ եւ ասում ենք Տեր իմ Աստված որ շփարքը քոնն է Հիսուս, որտեղ դու արժանի ես վերցնելու որ շփարքը։ Մենք եկել ենք խոնարհվելու քո առջև։ Մենք եկել ենք ասելու որ քո կարիքն ավելի ունենք, որտեղ դու ունես խոսք մեզ համար, դու ունես ելք մեզ համար, Տեր։ Մենք փակում ես չենք կարող մնալ։ Դու ես բացում մարդու ճանապարհները, Տեր, եւ որ դու բացում ես, Տեր, ոչ ոք չի կարող փակի, հալելույա։ Եվ այդ ճանապարհը, որ ուղղված է դեպի քեզ, բաց է, Տեր, բաց է քո ժողովրդի համար, հալելույա։ Եվ երբեք սատանա դու չես կարող փակես այն ճանապարհը, որը տանում է մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Եվ մենք գնում ենք այդ ճանապարհով, մենք գնալու ենք այդ ճանապարհով մինչև վերջ։ Մենք սիրում ենք քեզ Հիսուս եւ հավատում ենք, որ այդ ճանապարհների մեջ դու կօրհնես մեզ, Տեր, որ դու կտանես Տեր իմ Աստված դեպի այն օրհնությունները, որ խոստացել ես, Տեր։ Եվ այսօր քո ժողովրդի հավատարմության օրն է։ Քո ժողովուրդը Տեր իմ Աստված իր հայացքը ուղղում է դեպի քեզ։ Քո եկեղեցին քեզ է կանչում, քո հարսը քեզ է կանչում, եկ Տեր, եկ եւ օրհնիր մեզ, Տեր, եկ առաջնորդի, եկ եւ դուր Տեր իմ Աստված, քո խոստումները, հալելույա, որ դու խոստացել ես, Տեր, քեզ սիրողներին, քո հետևողներին, քեզ պաշտողներին, հալելույա, Հիսուս, ուղի հատող ռաշներ գործող խոստում պահով, ուստես դու խավարում իմ Տեր, ադե ով ես դու հակես, ուղի հատող ռաշներ գործող խոստում պահով, ուստես դու խավարում իմ Տեր, ադե ով ես դու, Տեր Աստված, ով ես ոչ թե ժողովը սարսափում է քո առաջ, քո աման առաջ, հալելույա, ով ես երկինքն ու երկիրը քոն է, ով ես եւ ամեն ինչ որ կա այսօր քոնն է, Տեր, դու ես ստեղծել, Տեր, եւ մենք այսօր ասում ենք քեզ, Տեր, քո կարիքն ունենք Հիսուս, քո կարիքն ունենք Տերերի Տեր, որտեղ դու արժանի ես, Տեր, դու արժանի ես այսօր վերցնելու շփարքը։ Սիրելիներս, ես օրհնում եմ ձեզ, օրհնում եմ ձեր այսօրվա օրը, օրհնում եմ ձեր կյանքը մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Եվ այսօր օրհնած եմ, որ դու քո ամբողջ հոգով եւ ամբողջ քո սրտով երկրպագես Տիրոջը։ Հիսուսն ասեց. ինձ մոտեցողը պետք է հոգով եւ ճշմարտությունով մոտենա։ Ես այս խնդրում եմ քեզ, եթե դու դիտում ես մեզ, հալելույա, դու Տեր օրհնի քեզ եւ խնդրում եմ, որ խոնարհեցնես քո անձը նրա առաջ եւ ասես նրան. Տեր, ես ուզում եմ գալ քո մոտ, հոգով եւ ճշմարտությունով, հնազանդությամբ ու խոնարհությամբ, մեծ սիրով, որ դու Տեր իմ Աստված այսօր կանչել ես ինձ, դու կանչել ես, ես լսել եմ, դու կանչում ես Տեր իմ Աստված, ես ասում եմ այ ինչ ես ուզում որ անենք քո համար, ինչ ես ուզում Տեր, այս իրավիճակի մեջ, որ մենք լինենք քո համար, Տեր, երկրի վրա այն գործիքները, այն անոթները, որոնք կլինեն օգտագործված քո փառքի համար, քո խոսքի համար, քո զորության համար, իջեցրա քո փառքը Հիսուս, հալելույա, դու արժանի ես Հիսուս, հալելույա, դու արժանի ես Տեր, եւ մենք ասում ենք, որ դու ես մեր հովիվը, եւ մենք ոչ մի բանի կարողություն չենք ունենա, դու ես մեր հովիվը, հալելույա։ Ես խնդրում եմ սիրելիներս, բացեք ձեր աստվածաշնչերը, հալելույա։ Մենք հիմա կարդանք Փառք Հիսուսին, հալելույա։ Ես ուզում եմ, որ դուք բացեք Սաղմոս 33-ը, հալելույա, Փառք Հիսուսին։ Գիտեք, Տերը դնում այն սրտի մեջ այս խոսքերը, հալելույա, հալելույա, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, նա արժանի է։ Սաղմոս 23, Տերն է իմ հովիվը։ Գիտես սիրելիս, դու կարող ես կրկնել հիմա իմ հետ,
Տերն իմ հովիվը, ես կարոտություն չեմ ունենա, նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ, և հանդարտ ջրերի մոտ տանում է ինձ, իմ անձին հանգիստ է տալիս, ինձ առաջնորդում է արդարության շավիղներումը իր անունի համար, հալելույա, սիրելիս իր անունի համար, նա տանում է մեզ, Փառք Հիսուսին, թեև գնամ մայի շուքի ծորում, չար բանից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, դու ինձ հետ ես, սիրելիս դու կարող ես ասել, որ Տերը քո հետ է, հալելույա, Հիսուս դու ինձ հետ ես, դու ինձ հետ ես, Տեր իմ Աստված ամեն պարագայում, դու ինձ հետ ես ունել, որ ես գնամ, ես չեմ վախենա չար բանից, որովհետև դու ինձ հետ ես, ես չեմ վախենա մայից, որովհետև դու ինձ հետ ես, ես չեմ վախենա հիվանդությունից, որովհետև դու ինձ հետ ես, հալելույա, հալելույա, Հիսուս, հալելույա, քո գավազանն ու քո ծուփը նրանք մխիթարում են ինձ, դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխն օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է, հենց բարիք և ողորմություն կգան իմ հետևից, իմ կյանքի բոլոր օրերումը և Տիրոջ տան մեջ կբնակվեմ շատ երկար ժամանակ, հալելույա, Տեր իմ Աստված շնորհակալ ենք քեզ, քո տան մեջ մենք կբնակվենք շատ երկար ժամանակ, որտեղ քո տան մեջ կա Տեր իմ Աստված քո զորությունը, քո տան մեջ կա Տեր իմ Աստված քո փառքը, քո տունը Տեր աղոթքի տունն է, եւ մենք եկել ենք այսօր բարձրացնելու մեր աղոթքը Տեր, մենք եկել ենք հավատքով, մենք գալիս ենք քո առաջ ամեն անգամ, ասելու քեզ Հիսուս, որ դու արժանի ես Տեր, որ դու տվել ես մեզ մի տեղ, որտեղ մենք ապահով ենք, հալելույա, եւ քո հովանի տակ է վերցրա ամեն մեկին Հիսուս, քո հովանու տակ թող բոլորը ինձ հիմա Տեր, լինեն վերցված, հալելույա, ուղարկիր քո սուրբ հրեշտակներին Տեր, որ նրանք օգնեն մեզ, որ նրանք Տեր պայքարեն ամենի համար, ամեն մեկի կյանքի համար, ամեն մեկի Տեր կյանքի համար, Հիսուսի անունով, դու տվել ես կյանք, դու տալիս ես կյանք, դու Տեր կտաս կյանք բոլորին Տեր, ով որ կխնդրի քեզ Հիսուս, քո օգին շրջում է այս վայրում, Տեր դու այստեղ ես, ես օրհնում եմ Տեր իմ Աստված այսօրվա օրը, պատվում եմ քեզ, Տեր դու չես դադարել գործելուց, դու այստեղ ես Հիսուս, եւ մենք ողջ փառքը ուզում ենք տանք քեզ,
Փառեցրա Տիրոջը։ Հալելույա։ Մենք տեսնում ենք թե ինչ է կատարվում մեր շուրջը այսօր։ Գիտես վախը տիրել աշխարհը, բայց մենք ուրախ ենք։ Մենք ուրախ ենք, որ հնարավորություն ունենք այսօր Տիրոջ հետ շփվելու։ Մենք ուրախ ենք, որովհետև ունենք խոսք մեր սրտերի մեջ։ Ես հավատում եմ, որ Տիրոջ խոսքը սերմված է քո սրտի մեջ։ Եվ այդ խոսքը այսօր քեզ կփրկի, կազատի եւ կազատագրի, հալելույա։ Կլցնի քեզ Տիրոջ օրհնությամբ, նրա փառքով։ Եվ նա եկել այսօր սիրելիս քո կյանքիդ մեջ։ Նա չի թողել մեզ, նա մեզ հետ է։ Այսօր եւ ավիցյան նա մեզ հետ է։ Նա ամեն բան անում է իրան սիրողների, իրան հետևողների, իր հավատացողների համար, որտեղ խոսքն ասում է, ինձ հավատացողը երբեք չի ամանչի, ինձ հավատացողին ամեն բան հնարավոր է։ Եվ ես քեզ ասում եմ, ամեն բան հնարավոր է, եթե դու հավատում ես մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որտեղ նա արժանի է, որ մենք հավատանք, նա արժանի է, որ մենք խոնարհվենք, նա արժանի է, որ մենք վերանք ձերը, բացենք նրա առաջ եւ ասենք ահա մենք Տեր, ահա ես Տեր իմ Աստված, դու կարող ես իմ ասել ահա ես Տեր իմ Աստված, գալիս եմ քո առաջ, քո Սուրբ Հիսուսի անունով, եւ դու գիտես իմ կյանքս, դու ես զգում ինձ Տեր, դու տեսնում ես ամեն իմ քայլը, դու տեսնում ես այսօրվա իրավիճակը, դու ամեն բան գիտես, բայց մի բան որ դու ասել ես, եթե ես սևեռեմ իմ հայացքը դեպի քեզ, եթե ես ուղղեմ իմ հայացքը դեպի քեզ եւ իմ ձայնը բարձրացնեմ դեպի քո տունը, այն ժամանակ դու կլսես երկնքում եւ պատասխան կտաս իմ աղոթքին, հալելույա։ Եվ ես շատ եմ խնդրում քեզ, որպես դու հավատքով վերցնես այսօրվա քո աղոթքի պատասխանը, դու ասես Տեր ես հավատում եմ, այն ինչի համար ես այսօր աղոթում եմ, այն ինչի համար ես այսօր կանգնած եմ, ես հավատում եմ եւ այսօր վերցնելու եմ պատասխանը։ Եվ ես այսօր ուզում եմ կիսվեմ քո հետ սիրելիներս, այն խոսքով որ Տերը դրել է իմ սրտիս մեջ, դա Տիրոջ տան մասին է, այն տունը որ Տերը կառուցեց երկրի վրա, չնայած նրա խոսքն ասում այդ ինչ է կառուցում ինձ համար, հալելույա, որտեղ իմ աթոռս երկնքում է եւ իս երկիրը ոտքերիս պատվանդանն է, միթե ես այդտեղ կբնակվեմ, բայց միտեղ էլ ասում է իմ տունս աղոթքի տուն պետք է կոչվի։ Եվ գիտեք, եթե կարևորությունը չուներ եկեղեցու, Տերը երկրի վրա եկեղեցին չէր հիմնի, եկեղեցին կարևորում Աստված, որտեղ եկեղեցին ես ու դու ենք սիրելիս, որ այսօր եկել ենք մեր անձերը շնորհելու նրան քո ծրագրերի եւ քո տեսիլքների համար, որտեղ գիտես Տերը տվել է տեսիլք եկեղեցուն, Տերը տվեց ի սկզբանե եկեղեցուն տեսիլք, նա իր աշակերտներին հավաքեց իրար հետ եւ նա ասեց. ով եմ ես, ինչ եք կարծում ով եմ ես։ Եվ գիտեք հետաքրքիր մի բան, որ աշակերտները տարբեր պատասխան տվեցին, բայց կար նրանց մեջ մեկը սիրելիներս, ով որ երկնքից հայտնություն ուներ իր սրտի մեջ, դա Պետրոսն էր, եւ նա ասեց. դու ես Քրիստոսը, դու ես Միսիան, դու ես Աստվածը, հալելույա մեր։ Եվ Տերը ասեց. ով Պետրոս, մարմինն ու արյունը քեզ չհայտնեցին, այլ իմ Հայրը երկնքից, որ դու ճանաչես ինձ։ Եվ ես այսօր ուզում եմ սիրելիս, որ դու հայտնություն ստանաս երկնքից եւ սկսես ավելի հասկանալ, թե ով է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, որովհետեւ եթե դու հայտնություն չունենաս երկնքից, դու չես կարող մոտենաս նրան, դու չես կարող անես այն ինչ որ հաճելի է Տիրոջը։ Դու ես Քրիստոսը, դու ես Տերը, հալելույա Տերերի, դու ես Թագավորը թագավորների, դու ես Միսիան, դու ես Աստվածը, հալելույա։ Եվ ես եկել եմ խոնարհվելու քեզ առջև։ Եվ Տերը շատ կարևորեց այդ խոսքը։ Նա կարևորեց այն հայտնությունը, որը ստացվեց երկրի վրա ինչ-որ մեկի կողմից։ Եվ նա խոսք տվեց։ Եվ նա ասեց. Պետրոս, քո հիմքի վրա կառուցեմ իմ եկեղեցին։ Եվ դժոխքի դռները չեն հասնի, հալելույա։ Դժոխքի դռները չեն հասնի եկեղեցուն։ Գիտես, եկեղեցին չի փակվել, երբեք չի փակվելու, եկեղեցին բաց է, եկեղեցին Աստծոն է, եկեղեցին Աստծո ձեռքերի մեջ է, հալելույա, եւ եկեղեցին իր ձայնը ունի երկրի վրա, որտեղ նա ասել է ինչ որ խնդրեք կդրվի ձեզ, հալելույա։ Եվ այսօր օրհնա սիրելիներս,
Այսօր օրն որ մենք կարևոր ենք Աստծո կողմից ընտրված եկեղեցին, այսօր օրն որ մենք լինենք այդ եկեղեցու, գիտես մի մասնիկը մարմնի մի անդամը, հալելույա։ Գիտեք դու չես կարա հավատաս եւ լինես դրսում, դու չես կարա հավատաս եւ ասես օ Տեր դու ինչ-որ մի բան, հալելույա, եթե դու նրա մարմնի մեջ չես, որտեւ այսօր դժոխքը սարսափում է, դժոխքը սարսափում է, երբ որ եկեղեցին իր ձայնը բարձրացնում, եւ մենք տեսնում ենք այսօր, ինչպես են երկրի վրա ստեղծված Աստծո կողմից եկեղեցիները իրենց ձայները բարձրացնում, հալելույա, Աստված։ Այսօր եկեղեցին արթուն է, մենք չենք քնելու, ես ձեզ ասում եմ, այլ մենք արթուն ենք լինելու, Աստծո խոսքը հռչակելու, Աստծո խոսքը հռչակելու եւ ասելու, Սատանա դու պարտված ես, քո դժոխքային ոչ մի ծրագիր չի կարա իրականանա եկեղեցում, որտեղ եկեղեցին պաշտպանված է, եկեղեցին ասումն է, եկեղեցու գլուխը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Հալելույա։ Հալելույա։ Եվ ես ուզում եմ սիրելիներս այսօր կիսվեմ քո հետ, որ Աստված կարա ամեն բան անի, եթե մենք շուռ գանք դեպի Նրան, եթե մենք մեր հայացքները ուղղենք դեպի Նրան, եթե մենք մեր տեղը գտնենք այնտեղ, որտեղ որ նա մեզ կանչենա։ Կարևոր չի գիտես եկեղեցին որտեղ կգտնվի, կարևորը որ դու եկեղեցու մեջ լինես։ Հալելույա։ Եկեղեցին անուններով չի, եկեղեցին այնտեղը չի, որ մարդիկ տարբեր են, եկեղեցին Տիրոջն է, հալելույա։ Եվ մենք միաբան ենք Փառք Հիսուսին, չկա մեկը որ այսօր միաբանության կոչ չանի, եւ այսօր ես եմ կոչանում, որ բոլոր եկեղեցիները կանգնենք միասին, հալելույա, կանգնենք եւ խնդրենք Տիրոջը, կանգնենք եւ ասենք Տեր իմ Աստված, մեզ դրել ես Հայաստանում, որպեսզի մենք մեր ձայները բարձրացնենք դեպի երկինք։ Եվ կանգնի այն ամենը, ինչ որ չարիք ապելու մեր ժողովրդին, մեր երկրին, մեր Հայաստան աշխարհին, թող այդ չարիքը լինի կանգնած Հիսուսի անունով, եւ ես հավատում եմ սիրելիներս, եթե մենք այսօր կանգնենք միասին, եթե այսօր մենք մեր ձայները բարձրացնենք, ապա Տերը, ես ասում եմ Տերը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը կկանգնեցնի այս վարակը, հալելույա, Փառք Հիսուսին։ Հալելույա, ես ուզում եմ բացենք իրար հետ, հալելույա, երկրորդ Թագավորաց գիրքը, 24-րդ գլուխ, հալելույա, գիտեք շատ ժամանակ Տիրոջ բարգությունը գալիս է, երբ որ Աստծո ժողովուրդը Աստծո կամքից հեռանում է, երբ որ Աստծո ժողովուրդը չի խոնարհվում, երբ որ Աստծո ժողովուրդը իր տեղը չի գտնում նրա մեջ, հալելույա, մենք Աստծո կամքին հակառակ ոչինչ չենք անելու սիրելիներս։ Մի մտածեք, որ ինչ-որ մեկը, երբ որ Աստծո կամքին հակառակ բան անում, դա անցնելու է հենց այնպես ոչ մի բան չի անցնում, որտեղ Աստծո խոսքն ասում է ինչ-որ ցանես նա էլ ընձելու ես։ Այսօր օրն է, որ մենք հասկանանք, որ մենք Աստծուն հակառակ պետքա չընթանանք, որ մենք Աստծուն հակառակ ոչինչ պետքա չանենք, որ նրա բարգությունը չգրգռվի այսօր, հալելույա, Աստված սերը եւ Աստծո ողորմությունը հավիտյանը եւ այսօր Աստված դրել է մեր սրտերի մեջ, որպեսզի մենք հետ դառնանք դեպի Աստծուն, հետ դառնանք փառքը տանք միայն Նրան, որ մեր ամբողջ հույսը հավատքը դնենք Նրա վրա, որ մեր անձերը դնենք Նրա մեջ, որտեղ Աստծո խոսքն ասում է, ով որ իր անձը փնտրի նա կկորցնի, սիրելիս մի փնտրի քո անձը, որտեղ եթե դու այսօր փնտրես քո անձը, դու 100%-ով կկորցնես նրան։ Տերը խոսք ունի քեզ, դիր քո անձը Տիրոջ մեջ, այսօր բարձրացրա ձեռքդ եւ ասա, Հայր Հիսուսի անունով խնդրում եմ քեզ, իմ անձս այսօր ուզում եմ դնեմ քո մեջ, վերցրա ինձ Հիսուս, վերցրա քո մեջ, որտեղ ես քո մեջ եմ իմ ապահովությունը գտնելու, քո մեջ եմ իմ կյանքը գտնելու, հալելույա, մի թող որ ես դրսում մնամ, մի թող որ քեզանից առանձնանամ, ես ուզում եմ իմ անձը դնեմ քո մեջ, սովորեցրա ինձ Տեր այդ ճանապարհը, հալելույա, Սուրբ Հոգին եկել է սովորեցնելու մեզ սիրելիներս,
որտեղ խոսքն ասում է նա ուսուցիչն է լինելու, նա կսովորեցնի ձեզ ամեն ճանապարհները, հալելույա։ Եվ այսօր ես խնդրում եմ, որ դու խնդրես Աստծուն եւ ասես. Սուրբ Հոգի ջան, սովորեցրա ինձ, որ ես իմ անձը կարողանամ պահել քո մեջ, հալելույա, օգնիր ինձ անցնելու այդ ճանապարհը, հալելույա, որտեղ ես գիտեմ, որ իմ կյանքը մի շոկի է, որ նա կծաղկի, հալելույա, եւ ժամանակին կչորանա։ Գիտես սիրելիներս, ոչ մի բան հավերժ չի երկրի վրա, հավերժությունը մեզ սպասում է երկնքում Տիրոջ մոտ։ Մենք հավիտենական կյանքի ապավինողներն ենք, մենք գիտենք, որ երկնային առկայությունը պատրաստված է մեզ համար, իմ ու քո համար, հալելույա, որտեղ Հիսուսն ինքը ասեց, գնացեք եւ ասեք, երկնքի առկայությունը մոտեցել է, եւ այսօր այս խոսքը որ հռչակվում է եւ ասում է Տիրոջ խոսքը, հալելույա, ընդունի, որ երկնքի առկայությունը այսօր մոտեցել է քեզ, հալելույա, քո ընտանիքին, քո փրկությանը, քո ընտանիքի փրկությանը, քո շրջապատի փրկությանը, մեր երկրի փրկությանը, երկնային առկայությունը մոտեցել է, որտեղ երկնային առկայության մեջ կա զորություն, հալելույա, կա զորություն փոխելու, կա զորություն բարձրացնելու, կա զորություն ամեն բան շտկելու, հալելույա, Հիսուսի անունով։ Ոչ մի բան չի կարող կանգնի մեր Տիրոջ անվան առաջ, ոչ մի դիվական ուժ, ոչ մի սատանայական ծրագիր չի կարող իրականանա, եթե նրա անունը բարձրանում է, հալելույա, եթե նրա անունը պահողն ես դու, եթե նրա անվան հետևից գնացողն ես, եթե նրա կամքը կատարողն ես, հալելույա, սատանան պարտված է Հիսուսի անունով։ Հալելույա։ Ովտեղ հովիվն ես իմ, ես երբեք կանիք չեմ ունենա, Հիսուս, հալելույա։ Ջրերի մոտ հանդար առաջնորդում ես ինձ, ու տալիս ես Քո խաղությունն եմ խնդրում, ովտեղ հովիվն ես իմ, ես երբեք կանիք չեմ ունենա, հրճակիր, ջրերի մոտ հանդար առաջնորդում ես ինձ, ու տալիս ես հարություն, ուր որ գնամ, չեմ վախենա չարից, ուր որ գնամ, դու ինձ հետ ես միշտ, ուր որ գնամ, չեմ վախենա չարից, քո ծուպը գավազանը մխիթարում է ինձ, ովտեղ հովիվն ես իմ, ես երբեք կանիք չեմ ունենա, ջրերի խոնարհվում ենք քո առջև Տեր, առաջնորդում ես ինձ, հալելույա, ու տալիս ես խաղաղություն, ուր որ գնամ, չեմ վախենա չարից, ուր որ գնամ, դու ինձ հետ ես միշտ, ուր որ գնամ, չեմ վախենա չարից, քո ծուպը գավազանը Թանկ ես Տեր, մենք քո կամքին հակառակ, Հիսուս, ոչինչ չենք անելու, որտեղ մենք Տեր գիտենք քեզ, մեծ Աստված, դու սիրո Աստվածն ես մեր, դու Տեր իմ Աստված, այն վերջի վարկյաննի մարդը, ով որ պետք է մահանա, նրա համար էլ հոգ տանող Աստված ես։
Եվ ես ողջ կարգը տալիս եմ քեզ, հալելույա։ Որտեղ դու հոգես տանում մեզ համար, Հիսուս, դու քո կյանքն ես դնում, Տեր, մեր փրկության համար։ Եվ մենք շնորհակալ ենք Հիսուս քեզանից, որտեղ Տեր մենք սիրում ենք քեզ, սիրում ենք քեզ, Հիսուս։ Ես երբեք կարիք չեմ ունենալ Սուրբ Աստված, Ջրերի մոտ հանգած սիրում ենք քեզ, Առաջնորդում ես ինձ երկրպագում ենք քեզ, ու տալիս ես խաղաղություն Ուր է որ գնամ չեմ վախենամ հրճակիր սիրելիս, ուր է որ գնամ, Դու ինձ հետ ես միշտ ցել ես միշտ Հիսուս, Ուր է որ գնամ չեմ վախենամ չարից Քո ծուպը գավազանը մխիթարում է ինձ Հավերժ Հիսուս արժանի ես դու Սիրում եմ քեզ Ջրերի մոտ հանդարտ առաջնորդում ես ինձ ու տալիս ես խաղաղություն հալելույա, Փառք Հիսուսին, և ես այսօր հավատում եմ, որ Տերը այսօր խոսք ունի մեզ համար, և մենք պարտավոր ենք նրա խոսքը կատարենք, որպեսզի ազատվենք այն ամենից, ինչ որ այսօր աշխարհում կատարվում է։ Եվ 23-րդ խոսքում, երկրորդ թագավորաց, առաջի խոսքում ասում է, և սրանք են Դավիթի վերջին խոսքերը, Եսեի որդի Դավիթի խոսքը, և այն մարդի խոսքը, որ բեր բացացավ, Հակոբի ասողությալը, Իսրայելի վայելուչ երկերը շարադրողն էր, Տիրոջ ոգին խոսեց ինձանով, և նրա խոսքը լեզվի վրա էր, իմ լեզվի վրա էր, Իսրայելի Աստվածն ասեց, Իսրայելի վեմը խոսեց ինձ հետ, թե մարդկանց վրա իշխող թող արդար լինի, հալելույա, Աստծո երկուղով իշխի, նա նման է առավոտյան լույսին, երբ որ արեգակը ծագում է, մի առավոտ, որ ամպեր չկան ճառագայթից անձրևից հետո, գետնից դալար է բուզնում, ապա իմ տունը այնպես չի Աստծո մոտ, որտեղ հավիտենական ուխտ է արենից հետ, հաստատված ամեն բանի մեջ և ապահով, ապա իմ բոլոր փրկությունն ու բոլոր բաղձանքը նա չի ծաղկեցնի, իսկ բոլոր անօրենները դուրս գցված փուշի պես են, որը ձեռքով չեն բռնի, և նրանց դիպչող մարդը դով զինվորվի երկաթով և նիզակի փայտով և վառած կրատով պիտի վառվի նույն տեղը, սրանք են Դավիթի զորավորների անունները, հալելույա։ Այսօր սիրելիներս, աշխարհում կա շատ զորավոր մարդիկ Աստծո, և նրանք այսօր կանգնած են ժողովրդի փրկության համար, կանգնած են Աստծո ծրագրերը իրականացնելու համար։ Եվ ես քեզ խնդրում եմ, սիրելիս, որ գնահատես եկեղեցին, գնահատես եկեղեցու մեջ կատարվող ամեն բան, և ամեն բան Աստծո կողմից ընտրված է, Աստված արդար է, և արդարությամբ է լինելու նրա խոսքը կատարված, հալելույա, որտեղ նա չի զղջա այն ամենի համար, ինչ որ նա անում է, հալելույա։ Եվ այսօր օրն է, սիրելիներս, որ մենք իմանանք, գիտես այստեղ խոսում է, որ պետք է արդարությամբ, բայց եկավ պահը, երբ որ Աստված թույլ տվեց, որ Դավիթը սխալվի, և նա սխալվեց, 24-րդ գլխում ասում է, և դարձյալ բողբողվեց Տիրոջ բարկությունը Իսրայելի վրա։ Գիտես սիրելիներս, երբ որ ապահովություն ա գալի, մարդիկ մտածում են, որ ամեն բան արդեն կարելի է անել։ Մենք այսօր տեսնում ենք, որ մենք ապահովված ենք միայն Տիրոջ մեջ,
Մենք այսօր տեսնում ենք, որ աշխարհը սարսափում է, որ աշխարհի մեջ մեզ սարսափ է եկել, բայց մենք ունենք խաղաղություն Տիրոջից տրված, եւ մենք պետք է չբարկացնենք մեր Աստծուն, մենք պետք է նրա կամքի մեջ լինենք, մենք պետք է հավատանք, մենք պետք է հավատարիմ լինենք մեր եկեղեցուն, հալելույա, եւ այն տարիները, որ Աստված քայլել է մեզ հետ, հալելույա, այն ինչ որ Տերը արել է իր տան համար, գիտես, դա ինձ այնպես չէր, եւ չեն կարող այսօր եկեղեցիները դատարկ մնան, եւ չեն մնալու, որտեղ գալու է օրը, սիրելիներս, գալու է օրը, երբ որ այս ամենը Աստված կկանգնեցնի, եւ մեզ կմիաբանի ամբողջությամբ, եւ մենք կլցվենք Աստծո սիրով, եւ մենք կլինենք իրար հետ, հալելույա, եւ մենք կփառաբանենք Տիրոջը, եւ մենք կբարձրացնենք նրա անունը, եկեղեցին կա ու կլինի հավիտյան, հալելույա, որտեղ Աստված ինքն է հոգ տանում եկեղեցու համար, շատ կարևոր է սիրելիներս, որպեսզի այսօր քո սերը պահես դեպի առաստված, դեպի նրա տունը, հալելույա, ուղղես քո հայացքը, գիտես այսօր շատերը տներում նստած եք, բայց որ պետք է մենք իրար հետ լինեինք այսօր, մենք պետք է նստած լինենք իրար հետ, մենք պետք է ուրախանայինք միմյանց հետ, հալելույա, բայց այս ժամանակը փորձության մենք պետք է հաղթանակով դուրս գանք, մենք պետք է թույլ չտանք, որ մեր սերը սառչի, մենք պետք է թույլ չտանք, որ սատանան գողանա այն խաղաղությունը, որ Աստված տվել է, մենք պետք է թույլ տանք, որ սատանան գողանա այդ միաբանությունը, այդ եղբայրասիրությունը, հալելույա, մեկս մեկին մոտենալը եւ մեկս մեկի համար հոգ տանելը, փառք Հիսուսին, երբեք չփակվես, եղիր բաց Աստծո համար եւ նա կառաջնորդի քեզ դեպի հաղթանակները, հալելույա, եւ ասма Դավիթին գրգռեց նրանց դեպ ասելով, գնա հաշվիր Իսրայելն եւ Հուդան, եւ գիտես, բայց դա Աստծո կամքը չէր, եւ Դավիթը կանչեց իր զորավորներին, գիտես, շատ կարեւոր է, որ մեզի այսօր մենք ճիշտ լսենք Աստծուն, ճիշտ լսենք նրան, հալելույա, լսենք նրա Սուրբ Հոգուն, որ բացյալի խոսքը, Տիրոջ Հոգու խոսքը լինի մեր շուրթերին, որ մենք մեր ուզածով չանենք, որ չանենք այնպես ինչպես գիտես մեր կամքն է թելադրում, որտեղ այստեղ խոսքը 20-րդ գլխում ասում է Տիրոջ Հոգին խոսեց ինձանով, եւ ես ուզում եմ, որ այսօր Տիրոջ Հոգին խոսի մեզանով, ոչ թե մենք մեզանից ինչ-որ բաներ մշակենք, ծրագրեր մշակենք եւ մտածենք, որ դա Աստծո է, պետք է Աստծո խոսքը լինի, պետք է Աստված խոսա մեզանով նրա Սուրբ Հոգով, հալելույա, եւ նրա խոսքն իմ լեզվի վրա է, այսօր քո լեզվի վրա պետք է լինի Աստծո խոսքը, սիրելիս, փառք Հիսուսին, ամեն իրավիճակների մեջ, երբ որ կա քո լեզվի վրա Աստծո խոսքը, ինչ-որ բան փոխվելու է, դեպի բարին, հաճելին ու կատարյալը, որտեղ դու քեզանով չես շարժվելու, որտեղ դու քոնը չես, դու քո անձը դրել ես Հիսուսի մեջ, եւ դու ապահով ես այսօր, փառք Հիսուսին, փառք Տիրոջը, եւ այստեղ խոսում է 24-րդ գլխում, թե ինչպես Դավիթը գրգռվեց եւ գիտես շատ իր զորավորներին դրդեց սխալ բան անելու, մենք պետք է լսենք Աստծուն, սիրելիներս, մենք չպետք է դրդենք մարդկանց սխալներ գործելու, եւ այսօր գիտես Աստված չի ուզում, որ եկեղեցին սխալ գործի, Աստված չի ուզում, որ եկեղեցու ծառայողները սխալ գործեն, Աստված ուզում է, որ ամեն բան լինի արդարությամբ եւ Տիրոջ խոսքը մեր լեզվից չպակասի, հալելույա, մենք պետք է ճիշտ անենք, Գիտես շատ բաներ, երբ որ ես նայում եմ հոգով, ես տեսնում եմ ինչքան սխալներ են կատարվել, ինչքան են մարդիկ փնտրել իրենցը, մենք ավելի լավն ենք քան թե նրանք, մենք ավելի շատ ենք քան թե նրանք, գիտես դա ապարտանալու տեղի չի տալի մեզ, կարևորը որ Աստծո խոսքը լինի մեր շրջանում, կարևորը որ մենք արդարությամբ ծառայենք Տիրոջը, սա է կարևորում Աստված, Աստված բոլորի Աստվածն է, Աստված բոլորի եկեղեցիների Տերն է, եւ այսօր մենք պետք է արդարությամբ վարվենք բոլորս մի
միասին, հալելույա։ Մենք ոչ մեկից լավը չենք։ Բոլորն էլ Աստծո աչքի առաջ է։ Կգա օրը Աստվածի վարձքը կտա ամեն մեկին իր գործի համեմատ Փառք Հիսուսին։ Գիտես, եթե քիչ է տրված, քիչ է պահանջվելու է։ Եթե շատ է տրված, շատ է պահանջվելու Փառք Հիսուսին։ Եվ կարևորը որ մենք լսենք եւ արդարությամբ վարվենք Տիրոջ հետ, որ մեր սրտերը չգրգռվեն սխալ բաների հետևից գնալու։ Ինչպես Դավիթի սիրտը գրգռվեց եւ նա ուղարկեց իր զորավորներին, ես ասում եմ զորավորներին սխալ գործելու։ Եվ նրանք գնացին համարեցին ամբողջ Իսրայելը, որ Աստծո կամքը չէ։ Եկեղեցին չի անելու այն ամենը, ինչ որ Աստծո կամքի մեջ չի մտնում։ Այս եկեղեցին ես խոստանում եմ քեզ սիրելիս, եթե դու այս եկեղեցու անդամ ես, այս եկեղեցին չի անելու այնպես, ինչպես որ մարդկային մտածելակերպը կթելադրի։ Մեր եկեղեցին Աստծո կողմից ընտրված քայլելու է մինչև հաղթանակի վերջը։ Փառք Հիսուսին։ Եվ զորավորները գնացին եւ համարեցին։ Գիտես, երբ որ նրանք բերեցին արդեն մարդը համարը եւ հաշիվը տվեցին Դավիթին, եւ նա տեսավ իր սխալը։ Գիտես, շատ լավ է, երբ որ մարդը ընդունում է իր սխալը։ Եվ այսօր բոլոր քրիստոնյաները պետք է հասկանան իրենց սխալը եւ հետ դառնան դեպի Աստծուն։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ Դավթի խշտանքը իրեն ծագեց, երբ որ ժողովուրդը համարել էր եւ Դավիթն ասեց Տիրոջը, շատ մեղանչեցի, որ այս արի։ Գիտես, ուժ չի սիրելիս է դառնալ Աստծուն։ Մենք տեսնում ենք այն ամենը, ինչ որ այսօր մեր շուրջը կատարվում է։ Մենք տեսնում ենք, որ ինչքան ժամանակ Աստված զգուշացնում է։ Նա ասում է, որ չարիք է գալու, նա ասում է փորձությունների ժամանակ է գալու, գիտես ամբողջ հայտնությունը գրված է դրա մասին։ Բայց ով է փրկողը, երբ որ մենք ասում ենք ընդունենք Հիսուսին, երբ որ այսօր մեր ավետարանն Աստծո ավետարանն է տարածում եկեղեցին, երբ որ մարդիկ իրենց անձերը դրել են Տիրոջ համար եւ քարոզում են ով է մեզ լսողը, ով հավատաց մեր լուրին։ Այսօր օրնասիրելիներս, որպեսզի դուք հավատաք Աստծո ուղարկած բարի լուրին։ Մենք չենք կարող Աստծո հետ խաղանք։ Մենք չենք կարող ազատ լինենք, երբ որ սխալ անենք։ Մենք պետք է հետ դառնանք, ապաշխարենք։ Մենք պետք է հետ գանք եւ ասենք Տերներին մեզ։ Գիտես, ես չեմ ուզում, որ դու խաբված լինես։ Եթե քո կյանքիդ մեջ կա մեղք, այսօր հենց օրն է, որ դու ասես մեղքին ոչ, որ հավատաս ավելին Փառք Հիսուսին։ Հալելույա։ Շատ մեղանչեցի, որ այս արեցի, հալելույա։ Տեր աղաչում եմ ների ծառայդ մեղքին, որտեղ շատ հիմարություն արեցի։ Գիտեք, նա հասկացավ իր սխալը, սիրելիս այսօր ուժ չի, որ մենք հասկանանք մեր սխալները։ Երբեք ուժ չի, երբ որ մենք կանգնենք ասենք Տեր իմ Աստված, մենք մեղանչել ենք քո առջև։ Ինչու այսօր եկեղեցիները Տեր իմ Աստված դատարկ։ Ինչու են քո Տեր իմ Աստված տունը դատարկվել։ Որն է պատճառը, Հիսուս ջան։ Գիտեք, եթե մենք հետ դառնանք եւ Տիրոջ երեսը փնտրենք, նա իրեն գտնել կտա, իրեն փնտրողին, հալելույա։ Եվ ես այսօր ուզում եմ ասեմ քեզ սիրելիս, այսօր օրն է, հալելույա։ Գիտես, շատ ժամանակ մարդիկ իրենց ուզածով էին վարվում, ուզեմ կգամ, ուզեմ չեմ գնա։ Այսօր Աստված ցույց տվեց, որ քո ուզելով չի։ Որտեղ շատերը հանգստություն էին փնտրում իրենց գործերի մեջ, իրենց ընտանիքների մեջ, այնպես գործ, այնտեղ որտեղ որ իրանց հարմար էր։ Նրանք անտեսում էին եկեղեցու կարևորությունը։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ ինչքան կարևոր է
Աստծո հետ լինելը, հալելույա։ Ինչքան կարևոր է միաբանությունը, ինչքան կարևոր է, երբ որ մենք իրար հետ հավաքվում ենք եւ ուրախանում ենք, հալելույա։ Այսօր մտերելու տեղիք ունենք մենք։ Մենք պետք է մտածենք դրա մասին, սիրելիներս։ Որ երբ որ կբացվի այս ամենը, երբ որ Տերը կվերացնի այս ամենը, հիշենք, որ կա մեկը, ով մեզ միշտ իր սուրբ ձեռքը մեկնել է փրկելու համար։ Փառք Հիսուսին։ Եվ Դավիթը առավոտը վեր կացել, եւ Տիրոջ խոսքը եղավ Գադ մարգարեի Դավթի տեսանողին ասելով, հալելույա, ասված երբեք չի թողի քեզ մենակ, նա վեր կկացնի ինչ-որ մեկին քո համար, քո սխալը ասելու, քեզ ուղղելու համար, Դավիթի մոտ ուղարկեց իր մարգարեին Աստված, նրա սխալը հանդիմանելու։ Եվ ինչ ես դու մտածում այսօր Աստված իր մարգարեներին չի ուղարկել, որպեսզի մեր սխալները հայտնեն մեզ, որ մենք հետ դառնանք եւ ճիշտ անենք։ Եվ այս ամենը կվերանա սիրելիս, ես քեզ ասում եմ, երբ որ մենք հետ դառնանք դեպի Աստծուն, այս ամենը կվերանա, որտեղ այստեղ այս փորձության ժամանակը, այստեղ են փորձվում մենք, արդյոք մենք հավատարիմ ենք Տիրոջը, արդյոք մենք Տիրոջ մարմնի համար հոգ ենք տանում։ Հալելույա։ Գադը եկավ Դավիթի մոտ եւ պատմեց նրան եւ ասեց. Արդյոք քո երկրի մեջ 7 տարի սով գա։ Եկավ եւ ասեց, այսպես է ասում Տերը, 3 բան եմ դնում քո առաջին ընտրիր քեզ համար, նրանցից մեկը որ քեզ համար անեմ։ Եվ Գադը եկավ Դավիթի մոտ եւ պատմեց նրան եւ ասեց նրան. Արդյոք քո երկրի մեջ 7 տարի սով գա, կամ 3 ամիս դու փախչես քո թշնամիի առաջից, եւ նրանք քեզ հալածեն, կամ թե 3 օր ժանտախտ լինի քո երկրումը։ Հիմա իմացիր ու տես, ինչ խոսք տանեմ ինձ ուղարկողին, հալելույա։ Նայեք սիրելիներս, սխալ բանի հետևում, ես քեզ ասում եմ, Աստծո ժողովրդի սխալի հետևում, ծառայողի սխալի հետևում, թագավորի սխալի հետևում կանգնած են այդ գիտես փորձությունները, որոնք գալու են։ Եվ ինչ եք մտածում, ինչի եկավ այս փորձությունը, ինչի եկավ այս փորձությունը, ինչու Տերը թույլ տվեց, որ այս ամենը լինեն։ Փառք Հիսուսին, ինչ ես ուզում։ Գիտեք եւ այդ սովերը որ գալիս են հենց այնպես չեն, այդ ժանտախտը որ գալիս է հենց այնպես չի, այն հիվանդությունները որ գալիս են երկրի վրա հենց այնպես չի, սա մեղքի հետևանք է, սա անազատության հետևանք է։ Եվ ես ուզում եմ քեզ սիրելիս, այսօր Աստծո կողմից ուղարկված այս խոսքը քեզ ասեմ, այսօր քո շրջադարձի օրն է դեպի Աստված, որ այդ ամենը քո կյանքից անցնի, որ այդ ամենը քեզ չմոտենա։ Գիտեք, մեղքի պատճառով, աննազանդության պատճառով շատերը մահացան, բայց մենք այսօր կանգնած ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ եկեղեցուց ոչ մի մարդ չի մահանալու Հիսուսի անունով։ Հալելույա։ Եվ Դավիթն ասեց Գադին, ես շատ նեղության մեջ եմ, թող Տիրոջ ձեռք ընկնենք, որ շատ է նրա ողորմությունը, ես մարդկի ձեռք թող չընկնեմ։ Փաստորեն մարդու ձեռք ընկնելը ավելի վատ է։ Դու այստեղ ես սիրելիս, դու լսում ես ինձ, մարդու ձեռքը ընկնելը ավելի վատ է, քան Աստծո ձեռքը, որտեղ Աստված ողորմած է։ Ասա Աստված ջան, քո ձեռքերի մեջ վերցրա ինձ այսօր, որտեղ դու ողորմած Աստված ես, հալելույա։ Եվ լսեք սիրելիներս, 15-րդ խոսքում ասում է,
Եվ Տերը ժանդարտ ուղարկեց Իսրայելի մեջ առավոտից մինչև որոշյալ ժամանակը։ Մինչև որոշյալ ժամանակը։ Գիտես այսօր ոչ մեկ չգիտի այդ ժամանակը, միայն Աստված գիտի սրա վերջը։ Ես զգում եմ իմ հոգու մեջ, սրա վերջը Աստված գիտի և նա վերջ է տալու սրան։ Եվ որ մենք հետ կդառնանք այսօր դեպի Աստծուն, և մեր ողորմությունը կգտնենք Աստծուց, և նրանք ասենք ով Տեր, մենք քո հետ ենք, հալելույա, մենք խոնարհվում և հնազանդվում ենք քեզ, Փառք Հիսուսին, հալելույա, և Տերը ժանդախտ ուղարկեց, մենք գիտենք, թե ինչ բան է ժանդախտը, մենք տեսնում ենք, թե ինչպես են այսօր աշխարհում հազարավոր մարդիկ մահանում մի փոքր բանից։ Եվ ժողովրդից մեր անդամից մինչև Բերսաբե 70,000 մարդ, այնպես չէր որ մի տեղ, ամեն տեղ մահկավ։ Եվ հրեշտակների ձեռքը մեկնեց Երուսաղեմի վրա, որ փչացնի նրան։ Եվ Տերը շարժացավ աշխարհի վրա։ Եվ ասեց հրեշտակին, որ փչացնում է ժողովրդին, բավական է։ Հիմա ձեռքդ հետ քաշի։ Եվ Տիրոջ հրեշտակը Եբուսեցի ուրնայի կալի մոտ էր, Փառք Հիսուսին, այսօր Տիրոջ հրեշտակը կանգնած է, հալելույա, և մենք պետք է մեր զոհերն ու իրենց խնդրվածքները բերենք առ Աստված, որ այս ամենը վերանա, և Տերը կանգնեցրեց։ Եվ Դավիթն ասեց Տիրոջը, երբ որ տեսավ, որ հրեշտակը կոտորում է ժողովրդին, ես եմ մեղաչել և ես եմ հանցան գործել, իսկ այս ոչխարներն ինչ են արել, աղաչում եմ թող ձեռքդ ինձ վրա և իմ հոր տան վրա լինի։ Եվ նույն օրը Գադը գնաց Դավիթի մոտ և ասեց նրան, վեր գնա Տիրոջ համար սեղան շինի, Եբուսացի ուրնայի կալումը, և Դավիթը գնաց Գադի խոսքի համեմատ, ինչպես որ Տերը հրամայել էր, հալելույա։ Եվ մենք եկել ենք, գալու ենք ու միշտ հռչակել ենք Տիրոջ խոսքը, Տիրոջ տան մեջ, հալելույա։ Եվ ուրնան նայեց ու տեսավ թագավորին և նա ծառաներին, որ գալիս են իր մոտը, և ուրնան դուրս եկավ և երկրպագեց թագավորին երեսի վրա մինչև գետինը, հալելույա։ Եվ ուրնան ասեց ինչու համար է եկել իմ Տեր թագավորի իր ծառայի մոտ։ Եվ Դավիթն ասեց, որ գալը քեզանից ծախու առնեմ, որ Տիրոջ համար սեղան շինեմ, որ հարվածը դադարե ժողովրդից, հալելույա։ Այսօր այս հիվանդությունը թող լինի կանգնած Հիսուսի անունով։ Եվ 23-րդ խոսքում ասա, և Դավիթն այնտեղ սրան շինեց Տիրոջ համար, և ողջակեց և խաղաղության զոհեր մատուցեց, և Տերը աղոթքը լսեց երկրի մասին։ Եվ Տերը աղոթքը լսեց երկրի մասին, որտեղ ժանդախտը տարածվել էր։ Եվ այսօր սիրելիներս, Դավիթը այնտեղ սեղան պատրաստեց, և ողջակեց և խաղաղության զոհեր մատուցեց։ Արեք այսօր մեր սրտի զոհերը մատուցենք Տիրոջը, այսօր մեր խնդրվածքները բացասնենք Տիրոջը, որ ոչ մի բան չխնայենք, այլ Աստծո խոսքը կատարենք, հալելույա։ Եվ Տերը աղոթքը լսեց երկրի մասին, երբ հարվածը դադարեց Իսրայելի վրայից, Փառք Հիսուսին։ Եվ հարվածը, հիվանդությունը դադարեց։ Գիտես, ոչ մի վակցինա, ոչ մի դեղորայք, ոչ մի բան պետք չեղավ, երբ որ Տերը դադարեցրեց այդ հիվանդությունը։ Եվ այսօր Աստված նույնն է։
Ես քեզ ասում եմ, մեր Տերը նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Եվ նա կարա դադարեցնի այս հիվանդությունը։ Փառք Հիսուսին։ Եվ Տերը երկը ցույց է տվել իր ժողովրդին։ Այսօր եկեղեցիները պետք է լսեն ասում։ Այսօր մենք պետք է լսենք ասում, որ այս ամենը դադարի։ Այսօր մենք պետք է մեր աղոթները բարձրացնենք առ Աստված, որ այս հիվանդությունը կանգնի, որտեղ Տերն է դադարեցնելու, հալելույա։ Ոչ թե գիտնականները, ոչ թե բժիշկները, այլ Տերն է դադարեցնելու, փառք Հիսուսին։ Հալելույա։ Եվ գիտեք, ինչի համար եմ ես ուզում այսօր խոսամ Տիրոջ տան կարևորության համար։ Եթե կարևորությունը չլներ եկեղեցու, եթե Աստված չկարևորեր, նա չէր կառուցի այն տաճարը, թույլ չէր տա, որ այդ տաճարը կառուցվեր, նա Դավիթին հնարավորություն չէր տա, նա չէր խոսք տա, հալելույա, նա չէր ասի, ոչ, դու պետք է չկառուցես, այլ քո զավակը պետք է կառուցի։ Եվ այսօր մենք մտածում ենք, ինչի համար այս կառույցը սա Աստծո կամքով եւ մենք տեսնում ենք այն վկայությունները, որոնք մենք այսօր ունենք, թե ինչի համար է կառուցվել այս տեղը, չէ որ այս տեղը կառուցվել է Տիրոջը փառաբանելու, նրա ժողովրդին հավաքելու եւ նրան զոհեր մատուցելու համար, հալելույա։ Տիրոջ կամքն է, որ երկրի վրա եկեղեցիները կառուցվեն։ Տիրոջ կամքն է, որ նրա ավետարանի բարի լուրը տարածվի։ Եվ այսօր շատ կարևոր է, որ մենք այսօր այստեղ ենք։ Հալելույա։ Գիտես ինչի համար է կարևոր, որտեղ այստեղից բարձրացված աղոթքները Աստված լսելու է։ Փառք Հիսուսին։ Ես ասում եմ փառք Հիսուսին։ Եվ 28-րդ խոսքում ասում է. Սակայն ով Տեր իմ Աստված նայր քո ծառայի աղոթքին, փառք Հիսուսին, գիտես Սողոմոնը կառուցեց, վերջացրեց, շատ հիանալի տաճար կառուցեց, հիանալի տուն կառուցեց Տիրոջ համար, տապանակը բերեցին, դրեցին, հալելույա։ Եվ ինչն էր կարևոր այդ մեջ, ինչու Հիսուսը խոսեց դրա մասին, Եվ որ ինքը մտավ և տեսավ, որ տաճարի մեջ առևտուր է գնում։ Ինչ ասեց մեր Տերը։ Նա ասեց ինչու եք առևտրի տուն սարքել, չէ որ իմ հոր տունը պետք է աղոթքի տուն կոչվի։ Այս եկեղեցին աղոթքի տուն պետք է կոչվի։ Եվ այսօր Աստված լսելու է իմ ու քո աղոթքը։ Հալելույա, Աստված լսելու է և պատասխանելու է, որտեղ մենք հավատում ենք պատասխանին, մենք հավատում ենք պատասխանողին, հալելույա, փառք Հիսուսին, և նրա աղերսանքի, որ լսես այս բան, Բաղատանքը և աղոթքը, որ ծառատ այսօր քառաջին մատուցանում է, որ քո աչքերը այս տան վրա բաց լինեն գիշեր ու ցերեկ։ Հալելույա։ Գիտես սիրելիս, դու տան անդամ ես, դու այսօր Տիրոջ տան անդամն ես, այստեղի վրա, որի համար ասեցիք, թե իմ անունը այնտեղ պիտի լինի, որ լսես այն աղոթքը, որ ծառատ այստեղ աղոթում է, հալելույա։ Տիրոջ անունն է մեր վրա, Տիրոջ անունն է այստեղ, հենց դրա պատճառով է, որ մեր աղոթները Տերը լսելու է այսօր, հալելույա։ Եվ լսես ծառայիդ, Եվ քո Իսրայել ժողովրդի աղերսանքին, որ մատուցանում են այստեղ և արդ լսիր դու քո բնակվելու տեղից երկնքից և լսելով ներիր։ Արեք մի վերցնել, երեք վերցնենք, հալելույա։
կանգնես ոտքի, որտեղ որ դու հիմա կաս, հալելույա։ Այսօր մենք աղոթելու ենք, հալելույա, այս խոսքի ինքի վրա, հավատքով, հալելույա, որ Աստված լսի երկնքում իր բնակվելու տեղում եւ պատասխան տա եւ ների Թող աշխարհը լույսը քո տեսնի, երգում է, փառավոր ես, օ հայրան արքա, Հիսուս, թող աշխարհը լույսը քո տեսնի, երգում է, փառավոր ես, օ հայրան արքա, Հիսուս, թող աշխարհը լույսը քո Դեր մասվածնային բացասնելու եք մեծ այներ այսօր Որ դու լսես երկնքում եւ ներես մեզ Հալելույա Հիսուս Նա է մեր բրգիչը, ամուրն է մեր շարժում, զորության է ծրում, հարյալ մեր հաղթեցիք դու մահը, քեզ կերինակ պետության, կպատվեմ Հալելույա Հիսուս Հալելույա Եվ լսես ծառայիդ և քո Իսրայելի ժողովրդի աղերսանքի Սիրելիս եթե դու քեզ համարում ես Աստծո ժողովուրդ Այսօր ես խոսքում եմ քեզ ասելու Աստված լսելու է քո աղոթքն ու աղաչանքը որ դու այսօր բարձրացնելու ես դեպի Աստված քո հայացքը ուղղելու դեպի նրա տունը հալելույա Հալելույա Այդ լսես դու քո բնակվելու տեղից երկնքից եւ լսելով ներես Եվ դե շատ բաներ է խոսում, շատ բաների մասին 33-րդ խոսքում ասում է եթե քո ծառ ժողովուրդ Իսրայելը քեզ դեմ մեղանչելու համար իրենց թշնամիների առաջին հաղթվեն եւ դեպի քեզ դառնան եւ քո անունին փառք տան եւ աղոթք եւ աղերսանք դեպի քեզ այս տանը Ժամանակ դու լսիր երկնքում եւ ներին քո Իսրայել ժողովրդի մեղքը եւ հետ դարձնում նրանց այն երկիրը որ տվել ես նրանց հայրերին իսկ այն երկիրը կապ եւ մեղը փխող երկիր է Եթե երկինքը փակվի եւ անցրել չլինի նրանց քեզ դեն մեղանչելուն համար եւ աղոթք կանեն այստեղ եւ փառք տան քո անունին եւ հետ դառնան իրենց մեղքերից քո նրանց նեղելու պատճառովը Այդ ժամանակ դու լսիր երկնքում եւ ների քո ծառաներին եւ քո ժողովուրդը Իսրայելի մեղքը եւ նրանց ուսուցանես իրենց գնալու բարի ճանապարհը հալելույա Հալելույա Եվ նրանց ուսուցանես նրանց գնալու ճանապարհը սիրելիս այսօր մենք պետք է սովորենք մեր գնալու ճանապարհը մենք պետք է իմանանք ուր ենք գնում որպեսզի չվնասվենք որպեսզի այս աշխարհի միջև հաղթակումներին չհանդիպենք որպեսզի այդ հիվանդություններից ազատ լինենք որ Աստված մեզ սովորեցնի ճիշտ վարվել հալելույա Ժամանակ դու լսիր երկնքում եւ ների Դեր լսիր եւ ների Դեր լսիր եւ ների մեզ Հալելույա Լավ լսեք սիրելիներս 37-րդ խոսքում
ասում եմ, երբ որ երկրի վրա սով լինի, ժանտախ լինի, կամ խորշակարություն, կամ դալուկ, մարաղ, թրթուր, կամ նրանց թշնամիները իրենց նեղեն իրենց դռների երկրումը, կամ որևէ հակված կամ հիվանդություն լինի, երկրի մեջ, ես քեզ ասում եմ երկրի մեջ, եթե ամբողջ երկրի մասին խոսում այստեղ, երկրի վրա սով լինի, ժանտախ լինի, կամ խորշակարություն, կամ դալոկ մարաղ թրթուր, կամ նրանց թշնամիները նրանց նեղեն իրենց դռների երկրումը, կամ որևէ հարված կամ հիվանդություն ունի, քո բոլոր Իսրայել ժողովրդից մի որևէ մարդ ինչևէ աղոտ եւ աղերսակ մատուցանելու լինի եւ ամեն մարդ որ իր սրտի ցավը գիտի դու գիտես քո սրտի ցավը հալելույա իր ձեռքերը տարածե դեպի այս տունը ամեն մեկը գիտեք ձեր ցավը բացացրեք ձեր ձեռքերը Տիրոջը հենց հիմա կանգնիր եւ բացացրա քո ձեռքերը դեպի նրա տունը դեպի այն ինչ որ Աստված մեզ ուղղորդում է հալելույա մենք տարածում ենք մեր ձեռքերը դեպի քեզ Հիսուս սուրբ ես սուրբ Աստված հալելույա այսօր եկել այս հիվանդությունը մտել է երկիր եւ քո խոսքն ասում է եթե որևիցե մի մարդ իր հայացքը ուղղի դեպի այս տունը եւ աղոտ քանի երկնքի ասում երկինք եւ երկիր ստեղծողի նրա որդի սուրբ որդի Հիսուսի անունով հալելույա որտեղ ամեն մարդ գիտի իր սրտի ցավը բայց իր ձեռքերը թող տարածեք դեպի այս տունը այն ժամանակ ես ասում եմ հենց հիմա դու լսիր երկնքում քո բնակվելու տեղում եւ ների եւ կատարի եւ դուր այն մարդին իր բոլոր ճանապարհների համանակ որ գիտես նրա սիրտը որտեղ դու միայն գիտես բոլոր մարդկանց որդիների սիրտը որպեսզի քեզանից վախենան իրենց բոլոր օրերումը այն երկրի վրա որ տվել ես մեր հայրենին հալելույա Տեր իմ Աստված այսօր մենք մեր ձայներն ենք բացացնելու դեպի քեզ դու գիտես ամեն մեկի սիրտը Տեր դու ամեն մեկի ցավը գիտես Տեր եւ հիմա օրն է որ մենք բացացնենք մեր ձայները դեպի քեզ դու գիտես մեր ցավերը դու ամեն բան գիտես Հիսուս ջան եւ դու ասել ես որ մենք հետառնանք եւ մեր հայացքները ուղղենք դեպի քեզ սիրելիս ես խնդրում եմ քեզ վերկաց տեղիցդ կանգնի Տիրոջ առաջ որտեղ կապ չունի որ դու դիտում ես օնլայն հալելույա դες մենք կարող չենք տեսնում բայց Տերը տեսնում է քեզ կանգնիր եւ ձեռքերը տարածիր դեպի նրան դեպի երկինք եւ խնդրիր եւ աղերսիր իմ այն ամենի համար ինչ որ քեզ անհրաժեշտ է այսօր այն ամենի համար ինչ որ դու ուզում ես որ քո կյանքում կատարվի բարին աջելին կատարյալը բացացրա քո ձեռքերը եւ աղոթիր նրան հալելույա քո ամբողջ հոգով քո ամբողջ սրտով հալելույա Իսուս մենք խնդրում ենք Տեր մեր երկրի համար ենք խնդրում Տեր իմ Աստված որ դու կանգնեցնես ամեն
դատավելու աղոթելուց Տեր, մենք աղոթում ենք Քեզ, հալելույա, աղոթում ենք Քեզ, աղոթում ենք Քեզ, աղոթում ենք Քեզ, հալելույա, աղոթում ենք մեր երկրի համար, հալելույա, հալելույա. Քեզ հալելույա. Գիտեք սիրելիներս, ուզում եմ կարդամ Եսայա 18-րդ գլուխը. Գնացեք ով արագրդաց դեսպաններ այն ազգի մոտ, որ երկայն ասակ եւ կոկված է սկզբից մինչեւ հիմա այլ ժողովրդի մոտ, մի ազգ, որ տալիս է երաման ու հրաման է եւ ոտնակոխում, որի երկրի գետերը բաժին են անում, ով աշխարհի բնակիչները, երկրի բնակվողները, երբ որ դրոշակը բարձրանա սարերի վրա, նայեցեք. Այսօր Աստված իր դրոշակը բարձրացրել է, հալելույա. Եվ մենք սիրելիներս պետք է նայենք նրան. Եվ երբ որ փողը հնչվի, ականջ դրեք. Գիտեք, այն փողն է, երբ որ Հիսուսը խոսում էր այն կույսերի մասին, հալելույա. Երբ որ փողը հնչեց, կային պատրաստ և անպատրաստ կույսեր, երբ որ փողը փչվի, որ մենք ուշադիր լինենք, արթուն լինենք, այսօր քո արթուն լինելու օրն է, որտեղ Աստված իր փողերը փչում է, որտեղ Տերն ինձ այսպես է ասել, ես հանգիստ եմ լինելու և նայելու եմ իմ բնակարանումը, ինչպես պայծառտակությունը արևի ժամանակին։ Այսօր եկեղեցին Տիրոջ ձեռքերի մեջ է։ Եվ նա հանգիստ է իր եկեղեցու համար։ Եվ իր տաքությունն է ուղարկել Փառք Հիսուսին։ Տիրոջ Սուրբ Հոգու զորությունն այստեղ է։ Նայելու իմ բնակարանը ինչպես պայծառտակություն արևի ժամանակին և ցողաբերան հունձքի տակումը Փառք Հիսուսին, որտև հունձքից առաջ ջուղը մեծանալիս և աճելով ազող կդառնա խաղի ծաղիկը, այն ժամանակ ջուղերը գորելու է հոտոցով և ուռերը հեռացնելու և կտրատելու է, նրանք մեկտեղ պիտի թաղվին սարերի գիշատիչ թռչունների և գազանների և գիշատիչ թռչունները ամառը նրանց վրա կանցնեն և երկրի բոլոր գազանները նրա վրա կձմեռեն, այն ժամանակը ծա է բերվելու զորած Տիրոջը երկայնասակ և կոկված ազգից և այսօր մենք տեսնում ենք սիրելիներս, որ ամբողջ աշխարհը ծնկի է եկել Աստծո առաջ, որ ինչքան երկրներ այսօր Տիրոջը խնդրում են Փառք Հիսուսին երկայնասակ և կոկված ազգից և սկզբից է մինչև հիմա այլ ժողովրդից է հրաման ու հրաման տվող ու ոտնակող անող ազգից է, որի երկրը բաժին են անում գետերը, զորած Տիրոջ անվան տեղը,
Սիոն սարը Փակ Հիսուսի բոլորը ծնկի են գալու մեր Տիրոջ առջև եւ Աստված այսօր մեզ ուղարկել է ձեզ բարի լուրը բերելու եղեք օրտնված եղեք Տիրոջ ձեռքերի մեջ եղեք հաստատված նրա եկեղեցու մեջ որտեղ դժոխքի դռները չեն հասնելու եկեղեցուն որի անդամը ես ու դու ենք թող Տերը օրհնի քեզ այսօր եւ հավիտյան թող Տերը պաշտպանի քեզ երբեք չթուլանաս հայացքդ ուղղի նրան աղոթքով եւ աղաչանքով դիմին միշտ եւ դու կլինես պաշտպանված ամեն տեսակի չարիքից ամեն տեսակի հիվանդությունից ամեն տեսակի ժանդարտից ամեն տեսակի գիտես հիվանդությունները որ կլցվեն քո կողքը քեզ չար բան չի մոտենա որտեղ Հիսուսը երեք այսօր եւ հավիտյան նույնն է եւ նա պատրաստ այսօր քո կյանքի համար հոգ տանելու եղիր օրհնված արեք փառաբանենք Տիրոջը եւ չդադարենք աղոթելուց չդադարենք խնդրելուց եւ չդադարենք մեր հայացքները ուղղելուց նրան հալելույա եղիր օրհնված Հիսուս Քրիստոսի զորավոր անունով